Թևան Պողոսյանի տրամաբանության մեջ միտքը շարունակելով, ես երևի խոսեմ տեղեկատվական կոմպոնենտի մասին, քարոշչական կոմպոնենտի մասին, ավելի շատ և հոգեբանական կոմպոնենտի մասին. Այսօր միջազգային հանրությանը այդ միտքը հասցնելուց զատ մենք ունենք խնդիր մեր հասարակությանը դա հասցնել, որովհետև ցավոք սրտի մենք ունենք համակաղակացիներ, մի որոշ զանգված, որը համակերպվել է եղած իրականության հետ և պատրաստ է շարունակել զիջողական և այսպես վախեցած կեցվածքով ապրել և համատեղ բնակման Ադրբեջանի այսպես կոչված խաղաղասիրության լոզունգների ընկալման ցանկալիության խնդիր ունենք մենք այսօր, որովհետև ակնհայտ է, հա, գիտակից հատվածի համար և մեծամասնության համար հուսով է մեր հասարակության, հասկանալի է, որ հայատյացությունը Ադրբեջանում ոչ մի տեղ չի կորել և ոչ միայն չի կորել, այլ նաև ավելի մեծ մասշտաբների է հասել պատերազմից հետո, որովհետև իրենք այդ պարտվողի բարդույթից ազատվեցին և իրենց վարքագիծը շատ ավելի ագրեսիվ դարձավ, ատելության քարոզը շատ ավելի սաստկացավ և մենք դա կարող ենք տեսնել և պաշտոնական ելույթներում, արդեն գրոտեսկի հասնող ելույթներում Ադրբեջանի ղեկավարության և իրենց լոբիստների շրջանակներում և մամուլում և որպես հետևանք նաև հասարակության արդեն մակարդակի վրա դրա արտացոլումը։ Եվ այստեղ խնդիրը առաջանում համատեղ բնակության և կոմունիկացման, հա, մեր և ադրբեջանցիների միջև, տարիներ շարունակ մենք միջազգային հանրությանը փորձում էինք բացատրել, ինչու է դա բարդ և հաճախակի անհնարին, որովհետև սովորաբար դա մեզ համար պատմությունը ցույց է տալիս, որ ավարտվում է հայերի ջարդերով և բռնությամբ։ Այսօր մենք ունենք իրավիճակ, երբ Ադրբեջանի պաշտոնական քարոշչության և մեր պետությունը միջազգային մակարդակում ներկայացնող անձանց հռետորաբանությունը զուգահեռ իրաշատ նման է։ Եվ մեր հասարակությանը և միջազգային հանրությանը իրենք փոխանցում են նույն մեսիջները, որոնք չեն բխում հայազգի և մեր պետության շահերից։ Օրինակները բազմաթիվ են, կարծում եմ, բոլոր հավաքվածները տեղյակ են, չմանրամասնենք ինչի մասին է խոսքը։ Այնուամենայնիվ Ադրբեջանը և մեր իշխանությունները վարում են զուգահեռաբար մեզ համար շատ վնասակար քաղաքականություն, մեր հասարակության ուղեղի մեջ նստացնելով այն միտքը, որ հետևանքները անխուսափելի են և այն ամենի ինչ որ կատարվեց, անվերադարձ է և ռևանշի մասին և դեոկուպացիայի մասին բոլոր մտքերը նույնիսկ հայ հասարակության մեջ պետք է արմատախիլ արվեն, մենք պետք է համակերպենք այս իրականության հետ։ Եվ սա կարծում եմ առաջնորդ խնդիրներից է հոգեբանական տեսանկյունից սրադեմն առնել, որովհետև մեծանում է սերունդ, որին պետք է բացատրել, որ պետք է օգտագործել, շարունակել օգտագործել ճիշտ քարտեզներ, սկսած եղանակի տեսությունից, շարունակել ցույց տալ և Շուշիում և Հադրութում եղանակի տեսություն, պետք է շարունակել դասագրքերում ճիշտ ներկայացնել իրավիճակը, օբյեկտիվ ներկայացնել պատկերը։ Այն, ինչ որ Ադրբեջանը անում էր 30 տարի, այսինքն ինքը իր հասարակությանը թույլ չէր տալիս մոռանալ առաջի պատերազմի հետևանքները և անընդհատ և ռազմահայրենասիրական քարոշչությամբ և շատ մարակրկիտ աշխատանքով իր հասարակությանը պատրաստել երկրորդ փուլին, երկրորդ ռաունդին։ Մեր առաջել է դրված այդ խնդիրը այսօր, որովհետև այդ ապաթիայի շրջանը, այդ ապաթիայի փուլը արդեն պետք է ավարտվի։ Մենք մի տարի գրեթե ոչինչ չենք անում պրակտիկորեն այդ ուղղությամբ, շարունակում ենք անընդհատ խոսել միայն այն մասին, թե ինչ ենք մենք կորցրել, ես կարծում արդեն ժամանակն է, որ սկսենք աշխատել այն ուղղությամբ, թե ինչ պետք է անենք, որ դա վերադարձնենք, էլի շարունակելով Թևանի միտքը պրակտիկ աշխատանքին է պետք։
պետք անցնել։ Եվ այստեղ առաջինը մեր հասարակությանը պետք է հասցնել այն միտքը, որ դե Շուշին դժբախտ ու դժգույն էր, դե դա Ադրբեջանի տարածքներ էր, դե Սյունիքն էլ սովետական քարտեզներով Ադրբեջանինն է, եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ անհեթեթ անմարդկային հիմարությունները վերջապես պետք է հասարակության համար հասկանալի լինեն, թե ինչու է դա անընդունելի։ Իրենց հետ պետք է խոսել, բացատրել եւ հասցնել դա, եւ սահմանամերձ գյուղերի բնակիչների հետ պետք է աշխատել, որովհետեւ իրենք հիմա այդ ֆրուստրացիայի շրջանում են, իրենք տեսնում են ադրբեջանցիներին զինված այնտեղ, որտեղ երբեք չեն տեսել մինչ օրս, եւ իրենց հետ պետք է աշխատել, որովհետեւ իրենք պետք է շարունակեն այդտեղ ապրել, Ադրբեջանը շարունակելու է սադրանքների գնալ անդադար, եւ ինչքան մենք չհակազդենք այդ սադրանքներին, այդքան իրենք շատանալու են եւ լրջանալու են։ Եվ այսօր կարծում եմ արդեն պետք է հասարակության հետ խոսելու ոճը եւ բովանդակությունը փոխվի։ Այսքանը, շնորհակալություն։